Շնորհակալություն։ Հարցս հավանաբար ուղղում եմ վարչապետին, պարոն վարչապետ, խոսքը ուղևորափոխադրումների մասին է, հատկապես ավիա ուղևորափոխադրումների մասին։ Վերջին տարիներին մենք բավական դրական դինամիկա ունենք այդ իմաստով, թե Հայաստան թռչող ավիաուղիների շատացման իմաստով, տարբեր ուղությունների, թե տուրիստական հոսքերի իմաստով դեպի մեր երկիր եկող եւ նաեւ մեր երկրից գնացող, եւ ակնհայտ է, որ հիմնական ծառայաբեռնվածությունը Զվարթնոց օդանավակայանի վրա է, եւ Զվարթնոց օդանավակայանը փաստացի ժամանակին կառուցվածնելով այսօրվա իր տեսքով եւ չափերով արդեն դժվարություններ է ունենում այդքան հոսքերը սպասարկելու տեսանկյունից։ Մենք բազմից ենք լսում, երբ որ մեր քաղաքացիները ժամերով հերթեր են կանգնում, մինչև հասնում են օթանավին եւ հակառակը օթանավից դուրս են գալիս։ Ուզում եմ հասկանալ, մենք ունենք որևէ ռազմավարություն այս հարցը լուծելու, թե կարճաժամկետ իմաստով, թե երկարաժամկետ, որովհետեւ կարծում եմ, որ առնվազն ներսում ինչ որ օպտիմալացման աշխատանքներ էլ կարող ենք իրականացնել։ Շատ են երկրները, երբ որ օրինակ մեկնում ենք սահմանահատումները, տեսնում ենք այդ երկրի քաղաքացիների համար էլեկտրոնային եղանակով են կատարվում եւ ոչ թե սահմանապահների կողմից, ինչը արագացնում է այդ ժամանակահատվածը, թե ավելի ռազմավարական հերակա, այսինքն նոր տերմինալների կառուցում կամ այլ լուծումներ, եթե հնարավոր է, որովհետև իմ հետ էլ օրինակ դեպք եղել, երբ որ նույնիսկ ինքնաթիռն է սպասում այդ դարպասներին մոտենալու, քանի որ բոլորը զբաղված են, մինչև ազատվի նոր ինքնաթիռը մոտենա։ Կարծում եմ այս առումով պետք է ինչ-որ բան անենք, ենթադրում եմ կա ինչ-որ պլաններ, կխնդրեմ ասեք, եւ արձագանքի ժամանակ մի հատ էլ ցամաքային հատման մասով կասեմ, կխնդրեմ դրանով էլ ինչ-որ գործողություններ անել, շնորհակալություն։ Արդենք պատասխանի փող վարչապետ Մհեր Գրիգորյանը, համեցեք պարոն Գրիգորյան։ Շնորհակալություն, պարոն Թերեսյան, իրոք օդանավակայանի մասնավորապես գործող տերմինալը արդեն չի բավարարում, որպեսզի հոսքը սպասարկի։ Ես համաձայն եմ ձեզ հետ, որ լավարկման տեղեր կա եւ անկեղծ ասած մեր տպավորությամբ անընդհատ լավարկվում են հոսքերի կառավարման հարցերը, բայց դա բավարար չի, պետք է նոր տերմինալ կառուցվի։ Նոր տերմինալի կառուցման շուրջ այո, այս պահին կան բանակցություններ, բանակցությունները բավականին բարդ են, որովհետև գործող կոնցեսիոն պայմանագրով հարաբերությունները կոնցեսիոն շարունակելը մենք կարծում ենք, որ անհնարին է, որովհետև կան պարամետրեր, որոնք այսօրվա իրականության մեջ Հայաստանի Հանրապետության համար անընդունելի են, եւ մասնավորապես դա ԱՌՌ-ի ցուցիչն է, որը սահմանված է 20%, ինչպես գիտեք, այսօրվա պայմանագրով, որը մեր կարծիքով շատ բարձր է Հայաստանի համար նման պարտավորություն ստանձնելու։ Ըստ էության նախագիծը կա, էսկիզը կա նոր տերմինալի, բայց պայմանագրի այլ դրույթների հետ կապված քննարկումները դեռ շարունակվում են։ Ես կարծում եմ մոտավորապես մեկ ամիս հետո ինդիկատիվ պայմանները, նոր ներդրում իրականացնելու և կոնցեսիոն հարաբերությունները ընդլայնելու վերաբերյալ մենք կամփոփենք։ Ներդրման չափը մոտավորապես 450 միլիոն եվրոյի համարժեք է այս պահին քննարկվում։ Շնորհակալություն։ Արձագանք։ Շնորհակալություն, պարոն Գրիգորյան, ենթադրում եմ, որ այնուամենայնիվ պայմանագրի կնքելուց հետո տարիներ են տևելու, մինչև նոր տերմինալը ունենանք ու վերջնական լուծում ունենանք։ Ես կխնդրեմ այնուամենայնիվ այդ հոսքերի կառավարման մասով օպերատիվ ինչ-որ լուծումներ տալ, որոնք կարծում եմ ամեն դեպքում նոր տեխնոլոգիաները թույլ են տալիս մեզանալ, որտեվ իհարկե այդ ամեն ինչը շատ լավ է, բայց քաղաքացիները կարծես հիմա են ուզում, որ իրանց մոտ հարմարավետությունը բարձրանա, հատկապես երբ որ դա տեսնում են այլ մայրաքաղաքներում։ Եվ երկրորդ մի խնդրանք ունեմ, տեսեք, մենք հաճախ նաև հերթեր ենք ունենում հայ-վրացական սահմանին, հատկապես Հայաստանից Վրաստան անցնելուց, երբ որ տոնորերին հազարավոր քաղաքացիներ անցնում են Վրաստան, եւ ես պետքա խնդրեմ ձեզ, որ մեր վրացի գործընկերների հետ աշխատեք իրանց կողմից թողունակությունը մեծացնելու առումով, որտեվ ես ինքս էլ եմ եղել նման հերթի մեջ, մեր կողմից չի այդ պրոբլեմը, այսինքն մերոնք աշխատում են, ասենք, 7 պատուհանով, բայց վրացական կողմը աշխատում է 2 պատուհանով եւ համապատասխանաբար 5-6 կիլոմետրանոց հերթեր են լինում նոր տարուն, մարտի 8-ին, մայիսյան տոներին եւ այլն։ Շնորհակալություն։
Շատ լավ, Պանթերոսյան, մեկ անգամ եւս նայենք ինչ հնարավորություններ կա օդանավակայանում, որպեսզի հոսքերի կառավարման մեխանիզմները լավարկվեն, այսօրվա է վաղվա համար պայմանական ասած Վրաստանի սահմանահատման կետի կապված անպայման կհասկանանք ինչ է կատարվում, կփորձենք լուծումներ տալ։ Շնորհակալ եմ։